Մի քանի տարի տևել է։ Եվ այդ պայմաններում պահել դատապարտելներն են կանոնավոր են, ինչ են ցանկանում, ու պիտի հերատեգրավորության աշխատանքներ կատարեն։ Բոլոր դեպքերում, մինչև նորը կառուցվի և տեղափոխումը իրականացվի, տանելի պայմաններ պետք է ապահովել նրանց հանգստի, այդ վերանորոգումը անհրաժեշտ է։ Մենք նաև կկնապատկել ենք կարճատև և երկարատև հանդիպումների տեսակցությունների քանակը դատապարտելների համար։ Կկնապատկել ենք։ Դա պայմանավորված է, ինչու ենք կկնապատկել։ Դա պայմանավորված է մեր հնարավորություններով, որքան կարող ենք ապահովել համապատասխան սենյակներով, որպեսզի մարդիկ հանդիպումներ ունենան։ Եթե, եւ սա նվազագույն չափանիշ, այսինքն սա ոչ թե առավելագույն, այլ նվազագույնն է, եթե մարդը սպառել է իր տեսակցությունների քանակը և կարող է որպես խրախուսանք դիմում ներկայացնել և ստանալ լրացուցիչ տեսակցություններ, եթե ազատ է իհարկե այդ սենյակները և մյուսները դեռևս չեն սպառել և մյուսները ևս սպառել իրենց հնարավորությունները կամ ցանկություն ունեն երկարատև կամ կարճատև տեսակցությունների։ Մենք նաև նախաձեռնել ենք օրենսդրական փոփոխություններ, որպեսզի աշխատանքը ուղղակիորեն կապվածնի պայմանական լավագանքի հետ ազատման, որպեսզի անձինք իմանան աշխատում են և դա նպաստելու է իրենց պայմանական լավագանքի հետ ազատմանը ռեժիմի փոփոխությանը, և սա նաև նպաստելու է քրեական ինքնամշակույթի նվազեցմանը։ Քրեական ինքնամշակույթը սնուցող հանգամանքներից է նաև այն, որ քրեակատարական համակարգը, ծառայությունը, դարկը ինչ-ինչ վերանորոգումներ իրականացնելու նպատակով կարիքուններ միջոցների և դա հազարավում է որևէ հեղինակության, իսկ նրանք էլ ես կատու միջոցներով դրանք հավակագրում են, բնականաբար և ստեղծում այլևս սրանք կարիքում է և էյապես նվազել են նրանց ազդեցություն։ Մենք վերացել ենք ներսում Գումարի Շրջանավությունը խաղը, ազգային խաղերը վերացել ենք, որի համար, իհարկե կարող են խաղեր, որի համար պիտի վճարվեն, կարող են վճարվել նաև դրսում, տարբեր հանձնարարությունների միջոցով վճարումների իրականացվել դրսում, բայց դա արդեն մեր տիրույթից դուրս է։ Վաղուց մշակվել և շրջանավության մեջ է դրված հանցավոր կամ այս մշակույթը իրականացնող օրենքի նախագծերը, վաղուց արդեն 6 ամիս կլինի շրջանավության մեջը, ավելի նախատեսում ենք նաև քրեական մշակույթի դեմ պայքարել այս ձևում, որը հաջողություն է ունեցել Վրաստանում և շատ կայլում երկրում։ Տերևս մենք հիմա վերամշակում ենք նաև ներքին կանոնակարգը և վերջնական սպասարկման այդ ուղղությունը, իրավական կարգավորումների երկարքին մշակման, վերանայում ենք հիվանդությունների ցանկը, որոնք արգամատեղել են պարժի կրելու։ Նաև ու կողմից հանձնարարական է տվել, որ ֆինանսիրվի միջազգային փորձը, նաև սա տարածել կառավարողների, որտեղ պատիժ կրելը, դա ուղղակի ազատազրկման է կարված իրականում, եթե ազատազրկումն է օբյեկտը, ապա ազատազրկումը նաև կառավարողը, որպես խափանող միջոց։ Ուստի նաև հանձնարարը, որպեսզի մշակվի ֆինանսիրվի միջազգային փորձը, ուստի նաև սա տարածեն կառավարողների։ Եվրոպական դատարանի դեպքերի կատարման վերաբերյալ էլ մի հետ բանասեմ, նաև հանձնարարական է տրվել գործի վերաբացման հիմքերի առումով։ Նախատեսում ենք արդյունքի համաձայնությունը դիտարկել որպես գործը վերաբացելու հիմք, եթե այդ հանձնարարությունը այսպիսի պարտավորություն դեպիությունը սպասում։ Պիտի ասեմ նաև Արդիս տեղեկատվական խտրողական համակարգում հրապարակվել են, հրապարակվում են Եվրոպական դատարանի բոլոր վճիռները։ Մինչև իմ նախարար դառնալը հրապարակված է ընդամենը 14 վճիռ։ Հիմա բոլորը հրապարակվում են և դրանք գտնվում են միասնական խտրողական համակարգում, այսինքն եթե որևէ իրավակի իրարող կարիք ունի որևէ տեղմինի փնտրման, ապա դրանում այդ փնտրման համակարգում ներառված է նաև Եվրոպական դատարանի բյուրոները որպես իրավունքի աղբյուր, այսինքն դրանով որպես անմիջականորեն գործող իրավունք պետական պաշտոնատարածին կաշկանդված են լինելու այդ իրավունքի աղբյուրը։ Իմ կողմից նաև հանձնարարվել է վարկան պրոցեսի մեջ է վճռաբեր դատարանի որոշումների հրապարակումը միջանկյալ դատական ակտերում,
Եթե ըստ էության դատական ակտերը հրապարակում են, ըստ էության որոշումների վճիռների դատական ակտերի դեմ բերված գործերով վճռաբեր դատանեն որոշումները, ապա միջանկյալները միջև հիմա չեն հրապարակվում և դրանք էլ են հրապարակվելու, արդեն պիտի որ առաջին խմբականակը հրապարակված լինի, 5000 այդպիսի դատական ակտներ արվելու է իրավական տեղեկատվական քննարկման համակարգում, իբրև սա օրենքի առջև բոլորի հավասարության սկզբունքը ապահովելու հիմնական գործիքներից է, որ իրավունքը օրենքը լինի կանխատեսելի, անզինմանա իր վարկագծի համար ինչպիսի իրավական հետևանք կարող է վերահասնել և իրավակի իրավունքը նաև իմանա, որ նմանատիպ իրավիճակներում ինչպիսին է եղել ելքը և կանխատեսի իր վարկագծը։ Տես անսպասելի այդ կատարեց, Նիբարաշեն թերակատարողական հիմնարկ և ընդեղ նաև զրույցներից պարզվեց, որ երբ որ մահանում էր Մհեր Եղիազարյանը, ով 44 օր հացադուլ էր արել, տվյալ պահին, տվյալ օրը, տվյալ ժամին, ընդեղ չի եղել բժիշկ, ես հղում եմ անում ոմուցմենի աշխատակազմի կատարած այցին, որպիսի կարողանար անհրաժեշտ բուժօգնություն ցույց տալ Մհեր Եղիազարյանի մի կալանավորի, որը նախապես հայտարարել էր, որ ինքը ունի առողջական և հատկապես սրտի հետ կապված լուրջ խնդիրուց, նշեցիք, որ ես ինքս Նուբարաշենում այս պահին 35 միայն հսկիչի թափուր տեղ կա, էլ չեմ խոսում բժիշկների, էլ չեմ խոսում հոգեբանների, եթե մենք ուզում ենք, որ կալանավորը դուրս գա կալանավայրից սոցիալականացված և ոչ թե առավել գազանացած, նրանց հետ դիաշխատեն հոգեբաններ, դիաշխատեն սոցիոլոգներ, արդյոք մենք այսպես դիպվածային միատ հոգեբան պեղելով, ասելով արի համոզենք քեզ 80,000 դրամով գնա աշխատի, այստեղ այսեք ռազվի լուծումներ տալով էք, հա հրշեջի նման ռազվի կետերը, հրդեհները մարելով, մենք կարողանալու ենք այդ հարցերը լուծել, չեք կարծում, որ ես տեղ համակարգային լրջագում, ես կասեի, ես չեմ ուզում էլ հեղափոխական բառը կրնել, որ ինչ-որ թրենդ է դարել, հա, բայց հեղափոխական փոփոխությունների կարիք ունի, նույն դեղերի ցանկը, գնում ես, բացում ես դարակները, ասում ես լավ, ես մարդը այս հիվանդությունը ունի, ինչու չկա այս դեղը, որտեղ ասում է կառավարության որոշմամբ հատուկ հաստատված դեղերի ցանկ, այս դեղորայքը չի մտնում այդ դեղերի ցանկի մեջ, այդ որոշումն էլ եսին որ թվին է հաստատվել, հիմա հնարավոր չի արդյոք այդ ամենը վերանայել, որպիսի մենք ադեկվատ լինենք օրվա պահանջներին, որ այսօր կան քերակատարողական հիմնարկներում, սա է խնդիրը, և ես խնդրում եմ հետ մի հարցը ֆիքսեք, երկրորդ հարցը ինչի եմ ասում, որովհետև սա ուղղակի առնչվում է, այս հարցը ես էլ եմ բարձրացրել, Գորիս քերակատարողական հիմնարկում պահվող դատապարտյալ Փարսադան Փարսադանյանին, որի երեխաները, 3 երեխա անչափահաս հարգելի գործընկերներ, երեխաները, նորից եմ ասում, ձեզ դիմել եմ, ձեզ հետ քննարկել եմ, չունեն խնամակալ, մի խնամակալ ունեին, տատիկը մահացել է հունիս ամսին, այլ խնամակալ չկա, 16, 10 և 4 տարեկան երեխաները առանց խնամակալի են, և երեխաները 3 երեխաներից մեկը մերին հայտարարեց, որ երեխաները նստելու են հացադուլին, երեխաները, հիմա ինչ էր ուզում Փարսադյանը, հիմա ես ձեզ կարդում եմ Սյունիքի Մարզի առաջիացյանի ընդհանուր իրավասության դատարանի աշխատակազմի պատասխանը Փարսադյանյանի, դեղ եք ասում եմ ձեզ, որ ձեր վերաբերյալ պայմանական վաղաժամկետ ազատման մասին միջնորդության քննությունը նշանակված է եղել Սույն թվականի փետրվարի 4-ին, սակայն չի կայացել դատավոր Արսեն Սարդարյանի հերթական ամենամյա արձակուրդում գտնվելու պատճառով, հիմա կարող է մի օր Արսեն Սարդարյանը արձակուրդում լինի, մի օր կարող է Արսեն Սարդարյանի գլուխը ցավա, մի օր կարող է Արսեն Սարդարյանը հավես չունենա դատական ռիսկի ներկայանալու, բայց մենք հասկանում ենք, որ գործ ունենք երեխաների, ստեղ ինձ համար առաջնայինը այս դեպքում ոչ թե Փարսադանյանի խնդիրն է, այլ երեխաների ճակատագիրը, որոնք սպառնում են գնալ ծայրահեղ քայլերին։ 10 անգամ ես դիմել եմ նաև ձեզ այս կոնկրետ այս կալանավորի հարցով, ես ինձ համար այստեղ առաջնայինը, երբ որ մենք դնում ենք նժարին 3 անչափահաս երեխաների ճակատագիր և Փարսադան Փարսադանյանը, մի գուցե նենց անենք, որ Արսեն Սարդարյանը արձակուրդից շուտ վերադառնա էլի, և այս մարդու վաղաժամկետ ազատ արձակման խնդիրը քննարկի։ Գործ ունենք դատական իշխանության հերակության, որ պիտի հայփայենք, ավելացնենք այդ հերակությունը դատական իշխանության։ Բայց իրանք էլ ի՞նչ ագրգիր լինեն իրանց հերակությունը ավելացնելու։ Մենք
100,000 բնակչի հաշվարկով ունենք 7 դատավոր։ Եվ նրանց քանակը 232 է հասարակության։ Ունենք հատուկ դատավորների հասնություն։ Այս ոլորտը ևս դատարանի ունելուց հետո։ Դատավորների վարույթում մի քանի հազար գործ կա։ Ասենք 15 իրական գործից ավել մեկ դատավորի վարույթում լինելու պարագայում արդեն այն արդյունավետ չի։ Իսկ իրանց վարույթում ասենք լինում են 40 և ավելի գործեր։ Քաղաքացիական գործեր քննող դատավորների վարույթներում կա կոնկրետ դատավորի վարույթում եղել է 3537 գործ։ Սա գործնականորեն ապահովել է պատկերացնում եք, թե ինչպիսի բաներ հետ է կապված։ Իսկ դատավորը նաև ունի արձակուրդի իրավունք և մենք տեղադրված ենք, որ դատավորը օգտվի, իրացնի, հանգստի և արձակուրդի իրավունքը։ Մենք չենք կարող իրենց սպառել ու դատակ նստել։ Իսկ Պարսադյան Պարսադյանյանի հետ կապված կասեք ինչ ինչ է։ Ու խարդախություն է, իր հոդվածը խարդախություն է, բայց երեխաները արդեն մեկ ամիս է, որպես պրոտեստ դպրոց չեն գնում, դադարել են դպրոց և փոքրը մանկապարտեզ գնալուց, և Երևանից ես գողություն եմ ցանցել, բռնություն է տեսա, խուլիգանություն, չէ, Պարսադյանյանի սպանություն չի, կնոջն է ստեցել, խուլիգանություն։ Կինը թողել գնացել է, չգիտեմ վրա, կինը երեխաները, հա, չգիտեմ վրա, հա, հիմա երեխաները դպրոց չեն գնում արդեն, և ես խնդրում եմ, ինքը Գորիս քրեակատարողական հիմնարկում է, և Մհելի հետ կապված, ինչու չկար բժիշկ այն պահին, երբ որ 44 օր հացադուլ արած մարդ, ով 10 օր իհարկե դուրս էր եկել հացադուլից, պիտի անընդհատ 24 ժամ լիներ բժշկական հսկողության տակ, ես սա հղում եմ անում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի այսպես կատարած այցին։ Ուրեմն, դիտեք հազարագրենք հետևյալ, որ սնունդից և ջրից հրաժարվել է մարդու ազատությունն և իրավունքը։ Դա ազատությունը և իրավունք է։ Անձը իր կամքով է դնում այդ կայլը։ Թե այդ հացադուլից և ջրադուլից դուրս գալը, ինչի դիմաց է պատրաստանել, դա նա խնդիր է։ Իհարկե կարող է այստեղ զուգահեռներ անցկացվել շորթման հետ, բայց ինչևէ, մարդն է որոշում ինչպես պաշտպանել իր իրավունքները։ Անձը տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, կալանավայր, արդեն հայտարարված հացադուլի պայմաններով, և նրա բողոքը ուղված է եղել, ոչ թե պայմանների դեմ քրեակատարողական հիմնարկի, կալանավայրի, այլ իր քրեական գործի դեմ բողոքը։ Իրեն սահմանված կարգով, հասկանալի ձևով բացատրվել է, ինչպես որ նախատեսված է կարգով, ինչ հետևանքներ կարող ունենալ հացադուլը։ Այդ թվում նաև վախճան, ով գնում է հացադուլի, պիտի իմանա, որ կարող է դա ավարտվել նաև վախճանով, կարող է մահանալ, կարող է հացադուլը դադարեցնելուց հետո չվերականգնվեն աղիքների տոնուսը, սրտանոթային համակարգի հետ խնդիրներ ունենա և այլն։ Մարդը գիտի ինչի է գնում, և հացադուլը դադարեցնելուց հետո, հացադուլի ընթացքում մենք ներկայացրել ենք տեղեկանքին համացանցի էջում, վերաբերաբերյալ տեղադրել եմ մանրամասն տեղեկանք, թե ինչ միջամտություններ է արվել, քանի անգամ է բժշկական զնության անցել, դեպքի ցանկացամալ լինելուց նախորդ օրը, երկու օր առաջ, նա տարվել է բժշկական հաստատություն, հետազոտությունների, ճիշտ նկատեցիք, նուբարաժան քրեակատարական հիմնարկում ենք ունենք անձնակազմի թափուկ տեղեր, իսկ այդ թափուկ տեղերը քրեակատարական հիմնարկը չի որ ունի, քրեակատարական ծառայությունը չի որ ունի, արտադրության նախարարությունը չի որ ունի, դա մենք բոլորս ունենք, դա մեր բոլորի խնդիրն է, մեր բյուջեից ենք ֆինանսավորում այդ ամբողջը, մենք պետք է կարողանանք տարբերակում մտցնել, չորրորդ կարգի վթարային շենք ենք վերանորոգում, հյուսիս-հարավ ճանապարհն ենք վերանորոգում, թե կառուցում ենք նոր քրեակատարական հիմնարկ, թե քրեակատարական ծառայությունների աշխատավարձը դարձնում ենք, չգիտեմ, 1 միլիոն դրամ կամ 1000 դոլար կամ գուգանձնակազմի աշխատավարձը բարձրացնում ենք, դա մենք ենք որոշել, ինչի վրա ծախսենք այդ ուղարը։ Դպրոցները վթարային, ասենք շուրջ 430 դպրոց նոր կառուցենք, թե ինչի մուղ ենք դրա,
թե բնակելի շենքերը, որի համար առաջացել է ասենք 15 միլիարդ դրամ։ Այդ գումարը մեր բոլորի կողմից ստեղծված հարկերից հավաքված գումարն է, որ մենք ծախսում ենք դրա։ Այո, գուգազնակազմի հաստիքները շուրջ 30%-ով, 27%-ով թափում են։ Քրեակատարական ծառայողների հաստիքները թափում են։ Նաև քրեակատարական հիմնարկի հաստիքների թիվն է կրճատված, փոքրացված, այդ փոքրացվածի պայմաններում են նաև թափում։ Այո, երբ որ մենք ունենանք նոր քրեակատարական հիմնարկներ, կարծում եմ մի քանի քրեակատարական հիմնարկներ կօպտիմալացնենք, փակենք, ընդհանրապես փակենք, որովհետև տեսնում ենք 5000-ից ավել 5300 չափ ունենք լրակազմ, սակայն մենք 2300-ից կամ դրանից ավել չենք հասնել։ Պրոբացիա ծառայությունն ենք զարգացնել, սրանք ավելի են պակասել։ Կանանավորների քանակը պակասել է, որտեղ մենք զարգացնում ենք հիմա պրոբացիա ծառայությունը։ Էլեկտրոնային հսկողության համակարգ եւ սարքեր ենք ձեռք բերելու, ներդնելու, որպեսզի անձանց կանանավային պահելու փոխարեն ուղղակի վնասնակատան ունենանք հսկողությունը։ Մեծացնելու ենք արդյունավետությունը։ Նույն քանակի միջոցներով կարողանալու ենք ավելի շատ արդյունք ստանալ, բայց դրա համար պետք է ներդրումներ կատարենք։ Այդ ներդրումները պետք է որոշենք որտեղից են կտրելու, որտեղ միշտ դիֆիցիտ ունենք։ Իսկ դատավորի հետ կապված արտադրության նախարարությունը ազդեցություն չունի դատավորների նկատմամբ, դատական իշխանության նկատմամբ եւ փառք ասում, որ ինչպես ինստիտուցիոնալ առումով չունի, օրենսդրական առումով չունի, այնպես էլ գործնականորեն չունի։ Փարկաստու որ չունի, կարծում եմ սա բոլորիս ձերբերում է, որ դա գործնականորեն չկա, ոչինչ չի կարողանալ։ Այո, ես շնորհակալ եմ, սպարզապես ուզեցա հարցը բարձրաձայնել, որ նժարին դրված է 3 երեխաների ճակատագիրը եւ նորից պիտի խնդրենք Փարսադան Փարսադանյանի գործով զբաղված դատավորներին արագացնել գործընթացը, վաղարկել ազատ արձակման խնդիրը քննարկել, որպեսզի մենք հասկանանք որպես պատգամավորներ, եթե ինքը շարունակի մեզ դիմել, ինչ իրավական կամ պատգամավորական գործիքներ են կիրառում։ Հարցեր